Ողջույն, եթե հետաքրքրված եք երգչուհի Սոնա Ռուբենյանի բնականով, ապա ուշադիր հետևեք չեն սպասում հարթման ընթացքին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է։ Չէիք սպասում մեզ։ Չէի, չէի սպասում։ Տանն է Սոնա։ Այո։ Ինչ անում։ Սոն։ Չասեք որ։ Ակնվում է։ Ակնվում է։ Ներս գանք։ Համեցեք։ Ինչ եք դուրը բաց պահում հետաքրքիր է։ Դա առավոտյան օգտագործության համար։ Դա է պատճառը։ Բայց այստեղից կարծես թե հակառակ շատ հաճոտեր են գալիս։ Համեցեք։ Գանք։ Իհարկե, համեցեք։ Գնանք միասին տեսնենք ինչով է զբաղված Սոնա։ Սոն։ Երկրորդ հարկուն է, երրորդ հարկուն է, բարև ձեզ։ Ինչ եք անում, կիրակի առավոտյան 11:02-ով է։ Նոր եմ արթնացել։ Ինչու՞։ Ձայնը պետք է կիրակի է։ Ձայնը պետք է բացել առավոտյան 7:35-ով։ 7:35-ը ոչ մի երգիչ չի կարող երգել։ Ո՞վ է ասել այդպիսի բան։ Ուսումնասիրությունը։ Գործը։ Անցկացրեք։ Գործը։ Չէ, արթնանում են եւ ձայնը բացում են ձվի միջոցով, գիտես։ Չգիտես այդ տարբերակը։ Քանի րոպե է քեզ հարկավոր, որպեսզի մեզ հետ պտտվես ձեր տանը։ 15:20 Ինչ պետք է անես այդքան ժամանակ։ Հակնում եմ։ Սովորաբար էպես է 15:20 րոպե։ 10 րոպեն ինձ թվում է բավարարի։ Ես խնդրում եմ էլի, բարեխոսեք, որ որքան հնարավոր է արագ։ Արագ հակնում եմ։ Շնորհակալություն։ Մենք էլ միջենք եւ սպասենք, լավ։ Սոնա։ Այո։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Քո խոստացած 15 րոպեից անցավ մոտավորապես 28։ Ես իմ հիմնական պատրաստվելու ժամանակից շատ-շատ սեղմ ժամանակում եմ պատրաստվել։ Գիտես, որ մեկ անգամ եւս եկել ենք, դու տանը չէիր առավոտյան շուտ։ Երկրում չէիր։ Որտեղ էիր։ Ամերիկա Միացյալ Նահանգներում էի։ Լավ է։ Շատ։ Ինչո՞։ Համերգը, քանի որ համերգի համար էին գնացել։ Դոլարի կուրսը բարձրացել էր, թե իջել էր։ Ամերիկայում։ Այդպեսի խոսակցություններ լսել եմ, որ էսի հարց եղել է։ Լավ, 4 սենյականոց տուն ամեն հարկում, հա, այդպես է, 4 հարկ։ Ոչ, այստեղ ունենք խոհանոց։ Խոհանոցում մենք եղել ենք։ Հյուրասենյակ, այստեղ եք եղել։ Երկրորդ հարկում ունենք։ Երբ այս եք այստեղ ապրում, արդյոք ինչու 4 հարկ եւ ես շատ փոքր էի։ Չես հիշում։ 6 տարեկանից արդեն ես 6 տարեկան եմ, երբ որ արդեն ստեղ ենք ապրում։ Ինչու 4 հարկ։ Մոտավորապես 7 տարի առաջ։ Մոտավորապես։ Չէ, ավելի շատ։ Իսկ սկզբանե բնակարանը մի սենյակ էր։ Եվ հետո Միացյալ Նահանգներում է այսպեսի, հա, մոդայի Դավիթ խնդրում է ֆիքսի, այնտեղից էս գներ։ Այո։ Հետո, ա, մյուս ձեռքում է հետաքրիր բան կար։ Շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Եվ հետո տարիներ հետո բնակարանը դարձավ 3 հարկ։ Ա, այսպես առաջընթաց եղավ։ Այո։ Ինչի հետ կապված։ Մենք մեծացանք։ Եվ արդեն հայրիկի գործերը լավացան։ Այդպես։ Այո։ Հիմա քո գործերը լավ են, մի հարկել եք բարձրանալ, թե՞ բավական։ Իմ գործերը չեն կարող այդքան լավ լինել, որ մի հարկել բարձրանանք։ Ինչո՞ս վատ բաների մասին խոսում։ Ո՞վ ասաց, որ չեն կարող գործերը այդքան լավ լինել։ Չէ։ Լավ, դու պատրաստում ես բոլոր հարցերին այստեղ պատասխանել եւ մենք գնանք։ Ոչ։ Դե պետք է պատտվենք։ Առաջինը ուր ենք գնում։ Ուր կտանեիս, օրինակ քո հյուրերին։ Հյուրասենյակ։ Քո ընկերները որ գալիս են, ներկայացում ես, չէ՞, բնականը։ Պարծենում ես, ասում ես, մենք 4 հարկ ունենք։ Բարձահարկ շենքում 4 հարկ, պատկերացնու՞մ ես։ Այստեղ պահկված մարդ ունենք։ Չէ, դու կարող ես հանգիստ հետևել մեր խոսակցությանը։ Սա մեր հյուրասենյակն է, ընկերներիս առաջինը հենց այստեղ եմ դիմավորում, կամ վերևում, այնտեղ ավելի ամեն ինչ այստեղ մի քիչ պաշտոնական է, իսկ վերևում ավելի Քուրիկը, մի րոպե, պահը ֆիքսենք։ Մի րոպե, մի րոպե։
Ուր եք փախնում? Խանութ է գնում։ Հա, տեղ ուղարկեցին։ Միշտ այդպես, հա, տան փոքրին են ուղարկում, հա։ Ինքը դեռ ինքը միջնեկն է։ Ահա, ճիշտ է։ Եղբայրդ փոքրն է։ Եղբայրս փոքրն է։ Դե պատմիր, ինչ եք անում այստեղ, ինչ ունեք։ Այստեղ ունեմ դաշնամուր, որը որ պապիկից է ինձ եկել։ Գործարանային։ Ծոնա, այս սենյակը քեզ դուր գալիս է։ Հարմարավետ է այստեղ քեզ համար։ Այստեղ հարմարավետ չի, բայց հյուրերի պաշտոնական, այդպես հյուրերի համար այս սենյակն ենք օգտագործում, ավելի հարմարավետ է վերևի հյուրասենյակը։ Այստեղ կարող են լինել հանրապետության վարչապետը։ Ոչ։ Ազգային ժողովի, չէ, հարմար է, այդ ոչի մեջ է։ Այստեղ այսպես պետք է նստել։ Ահա։ Այդ պատճառով ավելի շատ սիրում եմ վերևը։ Այստեղ պետք է այդպես նստել եւ խոսել, թե ինչ ամեն ինչ ինչ լավ է մեր երկրում եւ երկարվեստի մասին ես նկատի չունեմ։ Երկարվեստն է լավ մեր երկրում։ Այո, ամեն ինչ երկարվեստում շատ լավ է։ Շատ լավ է, տեսեք, շատ։ Ինչպես նայեմ, չէ՞ լավ, չէ՞։ Երկարվեստը շատ լավ է, շատ։ Չէ՞ լուրջ, ինչ որ։ Լուրջ, շատ լավ է։ Լավ, չէ՞, իսկապես, ինչ որ խնդիրներ կան։ Կան խնդիրներ։ Շատ լավ գիտեք խնդիրների մասին, իհարկե կան։ Որոնք են։ Իսկ որ ասպարեզում չկա խնդիր։ Ես խնդրեմ առատ գիշերով, եթե ցանկանում ես մեր հեռուստադիտողին ապացուցել, որ դու կարողանում ես երկել առանց այսպես միջամտությունների եւ իսկապես բնական ձայնով, խնդրեմ։ Մենք քեզ այդ հնարավորությունը տալիս ենք, այո։ Everything must change. Կամ T42. All alone it was a fever. A cold, sweet hearted believer. I threw my hands in the air, say, show me something. He said, if you dare, come a little closer. Այդ լեզուն շատեր չեն հասկանում, ես խնդրում եմ հայերեն ինչ-որ մի բան։ Ասեն, դե հա, ուրիշ լեզուներով երկելը հեշտ է։ Հայերեն Կոմիտաս երգեմ, բայց ակապելա։ Ծիրանիցա բարմիտավայ, ճյուղները դի Բաղին մանգամ ծավերս իրար մի տա։ Դավիթ, ես խնդրում եմ ֆիքսիր, որ Սոնայի զրնգուն ձայնից, այո, այստեղ Կոմիտասին ֆիքսեց, բայց Սոնայի զրնգուն ձայնից ջահը, տեսնում ես ինչ է տեղի ունենում, ջահը խնդրում եմ ֆիքսիր, կեցես։ Շնորհակալություն։ Դեպսա ծնողներից նվերն էին, ամենաթանկ նվերներից մեկը, որ երբևէ ստացել եմ։ Կոմիտասի։ Ինչ կարող եմ ասել, հայկական երաժշտության ամենավառ կարկառուն դեմքերից մեկ։ Այո։ Շարունակիր ներկայացնել ինչ ունեք այստեղ, որպեսզի ես անընդհատ չասեմ։ Ես քույրիկս ենք նվիրել մայրիկիս ծննդյան օրը, տարիներ առաջ, 2 տարի առաջ։ Ինչ կարող եմ այստեղ ասել, ինչ որ, ահ, երբեմն հյուրերին հենց այստեղ ենք հայկական ավանդական խորոված հյուրասիրում, պատրաստում։ Այստեղ պատրաստում։ Այո, բայց քանի որ հիմա ցույց կտամ, երրորդ հարկում ունենք ավելի հարմարավետ և բացօթյա խորոված պատրաստելու համար հատկացված հարմարանք, էլ ես չենք օգտագործում։ Պարզ է։ Վերջ այստեղ։ Այստեղ երևի վերջ։ Չկա ինչ-որ մի բան, որ ցույց չտվեցիր մեզ։ Սուրբ Ծննդյան արձանիկներն են, որոնք որ տատիկս է Իսպանիայից բերել։ Սա Ավստրիայից։ Բարսելոնայում է ապրում տատիկը։ Ոչ, Վալենսիայում։ Սա Մոցարտի խանութից է, Ավստրիայից։ Հիմա արդեն հայկական Մոցարտի խանութից։ Ճիշտ է։ Այո, շատ լավ է։ Սուրբ Ծննդյան տոնին այստեղ շատ գեղեցիկ զարդարվում է։
Բայց հիմա ուղղակի այսպես դրված են։ Կարծում եմ այս սենյակում ամեն ինչ բարձ է։ Կարող ենք գնալ խոհանոց։ Գնանք խոհանոց, չէ, խոհանոց չգնանք, գնանք մի ուրիշ վայր, խոհանոց կգնանք փոքր ինչ ուրիշ։ Գնանք վերև։ Գնանք վերև, այո։ Գնացինք։ Ահա։ Ինչ ունենք այստեղ։ Այստեղ եղբորը սենյակն է։ Բարձ է։ Իսկ ուր է նա կիրակի առավոտյան։ Նա պարապունքի է, քանի որ պատրաստում է այս տարի ընդունվել համալսարան։ Ահա, խիստ եղբայր ունես։ Ոչ, այդ պատճառով շատ է պարապում, որ առանց խնդիր ընդունվի։ Բարձ է, գնանք առաջ։ Գնացինք, իմ սենյակ թե հյուրասենյակ։ Տեսնեք ինչ ունենք այստեղ։ Այդ Դավիթը այս կողմն է նկարահանում, երևի ինչ-որ հետաքրքիր բաներ է գտել։ Այստեղ մեկնաբանիր։ Հետաքրքիր բաներ, սա Երուսաղեմից նվեր էին ուղարկել դեր Սուպերստարի ժամանակ, այնտեղ հայկական թեմ կա եւ այնտեղից էին ուղարկել։ Սա ընտանիքիս նկարն է։ Նաև գրադարան կա, որ գրողներն են, որոնք քեզ ոգեշնչում են, որոնք անընդհատ ընթերցում ես կամ սիրում ես։ Հայ գրողներից Սևակ եմ շատ սիրում։ Շատ-շատ են գրողները, հիմա արդեն iPhone-ից մեջ ունեմ հայկական գրադարան։ Եվ հաստատ iPhone-ը ունես։ Ունեմ։ Գիտես։ Այստեղ մի մասն է, այնտեղ էլ ունենք։ Իս Սևակի որ բանաստեղծումն ես այս պահին հիշում, մտաբերի ինչ-որ մի բան։ Սևակի ինձ թվում է չկա մարդ, որը որ չսիրի Սևակի բոլոր ստեղծագործությունները։ Շատ եմ սիրում Մարթի ափի մեջ։ Խնդրեմ։ Ես չեմ ասնքի հիմա։ Այո։ Թողնենք այդ գործը պրոֆեսիոնալներին։ Այո, ես երկեցի, թողնենք թողնենք ասմունքողներին։ Ես միայն կվայելեմ Սևակի ստեղծագործությունները եւ ոչ միայն Սևակի, քանի որ շատ լավ գիտեմ հայ գրականություն, այդ պատճառով սիրում եմ բոլոր մեր հայ գրողներին եւ գնահատում նրանց թողած արվեստը։ Կարծում եմ այստեղի կողքով կարելի է անցնել ուղակի։ Ինչո՞ւ։ Հետաքրքիր է։ Չգիտեմ, ինչ կա, որ այստեղ հետաքրքիր։ Այստեղ լոգարանն է։ Պարզ է։ Հետաքրքիր ոչինչ։ Այո, այստեղ հետաքրքիր բաներ կան, հնդկական։ Սրանք նվերներ են։ Հայրիկիս։ Մետ եւ աղեր, հա։ Այո։ Գործի դրվել է երբևէ։ Երբևից է։ Ինչու՞։ Հայրիկի չի եղել ուղակի։ Նվագում էիր, խնդրեմ։ Սայլեն են։ Չէ, ավելի հետաքրքիր բան կարող ես նվագել։ Հարվածային գործիքների լավ չեմ տիրապետում, անկեղծ ասած։ Սրանք ապսեներ են։ Սա Յուրմալայից, սա Վիեննայից, Մոցարտի խանութից, Նյու Յորք, Պրահա։ Պարզ է։ Ահա, ինչ այստեղ։ Գնանք այն կողմ։ Սա ծնողներիս ննջարանն է։ Ինձ հետաքրքիր է, ինչով են զբաղվում քո ծնողները, եթե գաղտնի։ Մայրիկս, ինչպես տեսնում եք, պարուր Սևակ, կարող ենք տեսնել։ Վստահ է, այստեղ դրված ես, չէ՞։ Ստենդալ, կարմիր եւ սև։ Այդպես։ Քնոլից առաջ ընթերցանություն։ Այո, մայրիկդ զբաղվում է միշտ գիրք կարդալով։ Հայրիկդ ինչով զբաղվում։ Հայրիկս մի քիչ ուշ է տուն գալիս։ Լավ չէ։ Գիրք կարդալու ժամանակ էլ չի մնում։ Ինչ անում նա, որ ուշ է տուն գալիս։ Աշխատում։ Հասկացա, որ աշխատում։ Մտածում է, աշխատում է։ Մտածում է։ Մասնագիտությամբ ուղակի այսպես։ Հայրիկս մասնագիտությամբ ոսկերի չէ։ Օ։ Եվ բայց չի աշխատում իր մասնագիտությամբ։ Ինչպես Հայաստանում շատ շատերը։ Լավ, ճակերտները չես բացում, քո գործն է։ Կա այստեղ ինչ-որ մի հետաքրքիր բան, որ մեզ ցույց կտաս կամ մոմեր, տարբեր։ Հոտավետ եւ անհոտավետ։ Այսքանը։
Իսկ հայրիկը թեշտ համաձայնեց, որ չի դու բեմ բարձրանաս։ Հիմա հեշտ չէր համաձայնվի, եթե որոշումս հիմա լիներ, բայց քանի որ… Ինչու՞։ Չէր համաձայնվի, ինք հետպես է ասում, բայց քանի որ շատ փոքր տարիքից եմ երկում, պատճառով… Այն ժամանակ աստաբի երեխա թող մի երկու անգամ բեմ բարձրանա։ Բայց հետո, քանի որ ամեն ինչ շատ լրջացավ, և այդպես ճանապարհը տարավ դեպի… Մեծ բեմեր։ Մեծ բեմ երկարվեց, ու արդեն չի կարող մերժել ինձ, ու չի կարող կոտրել իմ երազանքները։ Մի փոքր պատմիր քո երազանքների մասին։ Երազանքները շատ-շատ տարբեր են։ Այստեղից շատ շուտ գնալ, թե երկար ապրել այստեղ։ Չէ, ուզում եմ երկար ապրել այստեղ, որովհետև այս տունը շատ եմ սիրում, և երբ որ կհասնեմ ինչ-որ մակարդակի, նկատի ունեմ որպես երգիչ, որպես ստեղծագործող, արդեն կունենամ ինչ-որ ճանապարհ անցած, իմ հետևում թողած, նոր արդեն կորոշեմ այստեղից հեռանալու իմ ճանապարհը։ Բայց դա երազանք է։ Չէ, դա չէր երազանք։ Որն էր երազանքը։ Երազանքները շատ-շատ տարբեր են, թե այս ասպարեզի հետ կապված, թե այս ասպարեզի հետ չկապված։ Իմ մեծ նպատակներից, երազանքներից մեկն է երգել դուետ Սթինգի հետ, քանի որ նրան շատ-շատ եմ սիրում, նրա արվեստը, նրա, չգիտեմ, շատ-շատ եմ սիրում, ու երազանքներից հենց մեկն է նրա հետ երգել դուետ։ Չեմ կարող ասել, իրականանա։ Վստահաբար մի տարբերակ կա այս չորս հարկը վաճառել և ձայնագրել քո այդ մեկ դուետ։ Կարծում Սթինգը ոչ մի գումարի դիմաց չի համաձայնվի դուետ երգել, ինչ-որ մեկի հետ, չկա այդպիսի գումար, որ… Չէ, վստահաբար չկա այդպիսի բան, նայց ինչքան առաջարկեք։ Մի կոտրեք պատկերացումները Սթինգի մասին, ես նրա մասին ուրիշ պատկերացումներ ունեմ ու կարծում… Ես էլ իսկապես, բայց… Չեմ ուզում հավատալ, որ գումարը կգայթակղի նրան և նա կերգի դուետ չճանաչած մարդու հետ։ Չէ, կարծում եմ, որ մոտ ապագայում դա իրականանալու է, գնանք առաջ, ներկայացու ինչ ունեք այստեղ։ Սա պահարան է, պարզ է, սա այն հարմարավետ հյուրասենյակն է, որի մասին խոսում էի, ընկերներս հիմնականում էստեղ են լինում, որովհետև էստեղ ամեն շատ ազատ է։ Ինչ է կանում։ Ինչ ենք անում, խոսում ենք երաժշտությունից, Սթինգից պարզը, Սթինգից, դասական երաժշտությունից, տարբեր, ունեմ ընկերներ տարբեր երաժշտական ոճերի երգիչներ, երաժիշներ, տարբեր։ Ինչքով այսքան շատ կոնֆետ սպառում։ Ես որ չէ, քանի որ ես… Հիմա մի քիչ հրաժարվել եմ ամեն տեսակի գեղեցիկ և… Ինչու նայցիր այդպես։ Ինչու անջատեցիք։ Ձայնը խանգարում էր։ Դա ինչ կար մեր հեռուստացույցի վրա։ Դե լույսն էր խանգարում։ Ինչ կարող եմ պատմել էստեղ։ Պատմիր, ինչ ունես այստեղ։ Ռադիովանի մրցանակաբաշխությունից ստացած հատուկ մրցանակը։ Պրեմիերա նախագծից հետո իմ երգը ստացավ 3 մրցանակներ, Շանթ հեռուստաընկերության մրցանակը, Ռադիովանի և Լար 21-ի։ Եվ այդպես հատուկ մրցանակներ… Ակորդի մրցանակը ունես, չէ, հայկական երկրորդ հեռուստաընկերություն, չունես դեռ։ Ոչ, երևի այն պատճառով, որ չունեմ տեսահոլովակ։ Դե մոտ ապագայում կունենաս։ Այո։ Սա կարող եմ ցույց տալ, ընկերներիցս մեկը ծննդյանս օրը նվիրեց, Աստղ է երկնքում, իմ անունով, և երբ ուզեմ կարող եմ գնալ գրականի աստղադիտարան և նայել իմ Աստղին։ Ահա, պարզ է, շատ լավ նվեր է, իդեպ… Շատ հետաքրքիր օրիգինալ նվեր։ Ես ուզում եմ քեզ տեղեկացնել, որ ես և Դավիթը լուսնի վրա հողատարածքներ ենք վաճառում, որտեղ գիտենք, որ մոտ ապագայում երկրագունդը այնուամենայնիվ կործանվելու է ինչ-որ մի օր, եթե ցանկություն ունես, հաղորդումից հետո կզրուցենք։ Լուսնի վրա շատ լավ հողատարածքներ են։ Այդպիսի մի գրառում էի արել Եվրոտեսիլից հետո, գրել էի, որ եթե այս մասնակիցը հաղթի, ես լուսնի վրա տարածք կփնտրեմ, որպեսզի տեղափոխվեմ այնտեղ,
բայց ինչպես տեսնում ենք դա իրականացավ ու ես դեռ երկրի վրա եմ։ Սա ամենագլխավոր մրցանակն է, որը որ այսքան ժամանակ ես ստացել եմ։ Նորալիքի հանդիսատեսի համակրանք մրցանակն է։ Այն ամբողջը ոսկի է եւ ադամանդիա քարերով։ Այո։ Սա նորալիքի ամենաթանկարժեք մրցանակն է, որպես այդպիսին։ Ոսկի է ամբողջովին։ Այո։ Դու եւ դու փոխանցեցիր մեզ մեր հարցման։ Շնորհակալություն։ Բավականին ծանր է, 2-3 կիլոգրամ մոտավորապես։ Դավիթ, մոտ ապագայում կարող ենք 1-2 տարի չզբաղվել այս գործունեությամբ։ Շնորհակալ եմ։ Արդեն ձերն է, լավ։ Չէ, նվիրեցիր։ Չէ, եթե ոսկի չի, վերադարձնեմ, եթե ոսկի է։ Չէ, ոսկի է, թող մնա։ Այստեղ կա ոչինչ։ 250 ռուբլի։ Շատ հին փող է։ Եվ այս դրամի գերբն է, որը որ Դիպա, այսպես թող Դավիթը ֆիքսի, ցայլես նվիրում մեզ։ Ոչ, սա չեմ նվիրում։ Ինչու՞։ Կվաճառենք։ Այն մեծը կարող ենք։ Կօգնենք մեր թատրոններին։ Այսօր թատրոններում ճգնաժամ է։ Միայն այդ պատճառով սա էլ եմ նվիրում ձեզ։ Շնորհակալություն։ Սա գումարի գերբն է, որը նաև ունենք այստեղ։ Ես վաճառքի հասույթը կփոխանցեմ դրամատիկական թատրոնին։ Այստեղ մեծն է եւ մայրիկիս պապիկն է քանդակել։ Այո։ Քանդակագործ է եղել։ Պարզ է։ Այս մոմը կարող եմ ցույց տալ, Մայքլ Արամ։ Շատ հայտնի։ Աշխարհաչակ հայ։ Այո։ Ամերիկայի միացյալ նահանգներում նվիրեցին մեզ։ Սա Մոսկվայից եմ բերել։ Նորալիքի նախընտրական փուլի ժամանակ վերեցի։ Պարզ է։ Մի պահ կարող ենք ընդմիջել եւ իջնենք գնանք խոհանոց, որտեւ նախ եւ առաջ ջուր եմ ցանկանում խմել եւ այնտեղ նվիրներ ունենք քեզ հանձնելու։ Սիրում ես, չէ՞։ Դու մեզ նվիրեցիր, մենք էլ քեզ նվիրենք, ինչ որ բան ես։ Եվ նվիրել եմ շատ սիրում եւ նվերներ ստանալ, բայց ավելի շատ նվիրել։ Ցոնա, չես հասցրել, չէ՞, նախաճաշել։ Արդեն հասցրել եմ, որովհետեւ ստիպված եմ։ Եվ այսինքն ստիպված։ Դիետայի կանոնակարգի մեջ է այդպես մտնում։ Հատուկ ինչ որ դիետա է։ Այո։ Հա։ Կիսվիթ միգուցե ոմանց հետ արխիվ։ Այսօր միայն ձուկ պետք է ուտեմ, վաղը միայն հավի միս։ Ուհ։ Եվ այդպես դա։ Իսկ մյուս օրը արդեն կոկորդիլոս։ Ոչ, ավարի միս։ Ավարի միս։ Այո։ Իսկ այն մյուս օրը արդեն Այս մյուս օրը արդեն պետք է գարան միս։ Չէ, գարան միս չկա։ Բայց չի գարան միս չկա։ Գիտեմ, որ ամենաքիչ խոլեստերին պարունակող միսն է։ Հա, այդ դիետայի մեջ չկա։ Այդ դիետայի մեջ չկա։ Որտեղ արտասամանի երևի ինչ-որ դիետա է, այնտեղ գարը շատ թանկ է։ Դա է պատճառը։ Դելիկատես է համարվում։ Իսկ խոզի միս կա։ Ոչ, խոզի միս էլ չկա։ Լավ, ինչ ունենք այստեղ։ Կարծում եմ արդեն մի քիչ ծանոթ եք այս խոհանոցին։ Մենք այո, բայց հեռուստադիտողը կարծում եմ ոչ։ Այստեղ ծնողներս էին վերջերս Վիեննայից բերեցին։ Լոնդոն, Ռիգա, ինչպես բոլոր սառնարանները, Արցախ։ Այո, Արցախ։ Ընկերներիցս մեկը գնացել էր Արցախ եւ ասեց, «Քեզ ինչ բերեմ»։ Ասեցի, «Մագնիս»։ Գտավ, բերեց, առաջին օրը ջարդեցի, բայց դեռ քանի որ Արցախից խոսեցին, ես ցանկանում եմ, որ բոլոր արցախցիները իմանան, որ ես իրենց շատ-շատ սիրում եմ։ Մի քանի արցախցի կա, որոնց այսպես մի տեսակ, երկու տեսակ են վերաբերում։ Ժողովրդին այնտեղի սիրում եմ շատ։ Ես շատ-շատ եմ սիրում եւ անցյալ տարի Գանձասարում եղանք, այնտեղ ենք որոշել հանգստանանք օգոստոսին։ Եվ կարող եմ ասել, որ այդտեղի ժողովուրդը շատ-շատ լավն է, շատ հյուրասեր է ու այս կողմում ունենք Հոլանդիայից բերված խոտեր ինչ որ, հա՞։ Ոչ, դրանք սովորական։ Հոլանդիայից բերված սովորական խոտեր։ Ոչ, դրանք սովորական խառը կանաչին է, այս չէ, խառը չէ։ Բա դու ինչ նկատի ունեի։ Անունները չգիտեմ։ Ես։ Ինչ նկատի ունեի։ Ոսպես սովորական։ Չէ, ես նկատի ունեի, որ այդտեղ մի հետաքրքիր բան ունեմ։ Քուչիկներ են 11-ի տեսքերով, տեսքով։ Երբ որ Յուրմալայից իջա ինքնատիրից,
Ընկերներս բոլորը 11-երով ինձ դիմավորեցին։ Եվ սա կարող եմ ձեզ նվիրել 3-11-երը։ Ձեզ հաջողություն կտամ նրանք։ Շնորհակալություն, այո, ես մեկ թիվի դեպ շատ սիրում եմ, շատերը գիտեն։ Իմ հեռախոսահամարները, մյուս համարները 1-երով են։ Հաջողություն բերող թվեր են։ 1-ը։ Այո։ Գնացինք առաջ։ Գնացինք։ Ուր։ Գնացինք երևի իմ սենյակ։ Այնտեղ պոզերի կոլեկցիա ունեք, որը հավաքածուկար, որը ցույց չտվեցիք, երբ Դավիթը չնկարեց։ Վերևում տեսնում եք։ Հասնեն։ Չէ, այ կողքինը ավելի հետաքրքիր մեծ պոզերը։ Ահա։ Սրանք պոզեր չեն, սրանք ապակի են, նրանք են պոզեր։ Վրացական։ Այո։ Գինու համար հատու։ Շեշ ջարդը, չէ՞։ Չէ։ Գնանք իմ սենյակ։ Գնացինք։ Ահա, ես կարծում եմ, որ պետք է շարունակել այն վայրից, որտեղ որ մենք այո, վերջացրեցինք, կիսատ բաներ մնաց այնտեղ, գնանք։ Որովհետև ասացիր, որ պատմելու շատ բան ունի։ Պատմելու։ Մայրիկը տանընդհատ փախնում է մեզնից, ինչու՞ն է, բան չեմ հասկանում։ Կադրում Երևան։ Բայց ինչու՞։ Չգիտեմ։ Ինչ ունենք այստեղ։ Այստեղ ունենք Մոցարտի խանութից մի ստենդ։ Ես կզարմանայի, որ Սալերիի խանութից ինչ-որ մի բան լիներ կամ Բախի խանութից։ Օ, ես շատ եմ ուզում գնալ Գերմանիա։ Չես եղա այնտեղ։ Ոչ։ Միայն հենց Բախի համար։ Ինչ ունենք առանձնահատուկ։ Իս մոտ ապագայում մյուս տարի չես պատրաստվում Ավստրիա գնալ։ Կոնչիտայի երկիրը։ Ոչ։ Ինչու՞։ Ա, միայն Կոնչիտայի համար ոչ։ Չէ, որովհետև միջոցառում կա մեծ մյուս տարի այնտեղ։ Եվրոտեսիլ է կարծում եմ։ Եվրոտեսիլ է։ Չգիտեմ։ Չգիտես։ Ոչ։ Լավ, մյուս տարի չէ, միգուցե հաջորդ։ Մի քանի տարի հետո։ Տեսնենք երբ կլինի։ Երևանի պատկերը։ Դու սիրում ես Երևանը։ Շատ եմ սիրում։ Լավ հարց տվեց, չէ։ Շատ եմ սիրում։ Ինչու ես սիրում Երևանը։ Որովհետև այստեղ եմ ծնվել։ Այստեղ մեծացել։ Այս ջուրը խմել սառնորակ։ Ահա։ Բարերով չեմ կարող բացատրել ինչու եմ սիրում, բայց երբ հեռանում եմ քաղաքից, երազանքս է օդը նորից շնչել, որովհետև դրսում թե օդն է տարբեր, թե ջուրը։ Ինձ ամեն ինչ արհեստական է թվում դրսում։ Կարո՞ղ ես պատասխանել։ Պատասխանեմ։ Բարձը։ Լավ, գնանք առաջ, թե կա այստեղ ինչ-որ մի բան, որի մասին կցանկանայիր խոսել։ Չէ, այստեղ չկա ոչինչ։ Եվ դեպի ուր են գնում։ Դեպի այն գրադարան կարող ենք գնալ։ Ահա։ Այստեղ մրցանակներն են։ Հանդիսատեսի համակրանքի մրցանակը, պրեմիերա նախագծի հաղթող։ Հաղթող, հաղթողի մրցանակը։ Աշնան Սերենադի երգը, քանի որ հաղթեց Վազգեն Քոլոյանի եւ Էլիտա Հարությունյանի։ Այդ մրցանակը։ Գրեմին որտեղ է։ Օ։ Ինչ ասեմ։ Դու համ ես, ես չեմ հասկանում։ Չէ։ Չէ, բայց ցանկություն ունես, չէ՞, դեպի Գրեմի գնալ։ Բայց պետք է մի քիչ ցանկություններն են իրականությունը մի քիչ գոնե համապատասխան լինեն։ Գիտես, երբ որ նայում ենք մեծ երկիշների պատմությունը, թե որտեղից են նրանք դուրս եկել եւ ուր հասել, զարմանալու ոչինչ չկա։ Ամեն ինչ հնարավոր է։ Հուսանք։ Ուղղակի պետք է նպատակ դնես։ Այստեղ մենք Անդրանիկ Մարգարյանի գիրքը, ես ճիշտ է շատ փոքր եմ եղել, նվիրյալ եմ, բայց ծնողներս պատմել են, թե ինչ ազնուրաց քաղաքական գործիչ է եղել նա։ Այստեղ հետաքրքիր գիրք կա։ Որը։ Կախարդական գիրք, փորձեցի թարգմանել։ Վալշեբնե կնիվը։ Մանկական գիրք։ Մագիայով ես բախվում, հա։ Ոչ, մանկական գիրք է։ Պարզ է, հետաքրքիր է։ Դիմակներ։ Դիմակներ տարբեր, դիմակները չեմ հիշում։ Ցոնա, ստիպված լինում ես բեմում դիմակ գրելու։ Երբեմն, երբ որ դրամատրություն չես ունենում կամ տխուր ես լինում, պետք չի, որ հանդիսատեսը տեսնի քո
իրական դրամատրությունը միայն այդ դեպքում։ Իսկ ինչը կարող է պատճառ հանդիսանալ, որպեսզի դու տխուր լինես այն։ Սովորական մարդու կյանքում ինչը կարող է հանդիսանալ առիթ։ Դե ոմանց կյանքում, որ ասենք կենցաղային սպասարկման վարձերը եկել են, օրինակ։ Շատերի կյանքում կարծում եմ, հատկապես թանկացումներից հետո։ Դա շատ մեծ խնդիր է։ Լուրջ։ Շատ լուրջ եւ շատ մեծ խնդիր։ Փողոց դուրս կգաս պայքարելու այդ խնդիրների դեմ։ Ես իմ երկով կպայքարեմ։ Գիտես։ Քո զենքը քո ելի։ Հսա արծաթյա մեդալ է, որը որ ստացանք աստղերի հետ ֆուտբոլ խաղալու ժամանակ, մենք պարտվեցինք աստղերին։ Ճիշտ են արեցի։ Ռուսական շոու-բիզնեսի աստղերին իհարկե, բայց պարտվեցինք։ Այստեղ ունեմ տարբեր։ Պետք է շախմատ խաղայք, որ շախմատ խաղալ ցավոք սրտի չգիտեմ, բայց շատ եմ ուզում սովորել։ Սրանք 2013 թվականի Ամերիկայի Միացյալ Նահանգների այցելությունից են բերել Դիսնեյլենդից։ Ինչո՞ւ շատ ես լինում այնտեղ։ Ինչո՞ւն է բանը։ Այնտեղ համերգներ եմ հիմնականում լինում ու այնտեղի հանդիսատեսը շատ-շատ լավն է, շատ ջերմ է։ Մանավանդ այս տարի մեր համերգը շատ լավ կայացավ։ Հենց հանդիսատեսի շնորհիվ, որովհետև նրանք շատ ջերմ էին եւ ուրա։ Այնպիսի խոսքեր լսեցինք, որ գնանք դեպի աճ։ Այստեղ էլ ոչինչ։ Չէ, եթե ունես ինչ-որ բան ցուցտուր, խնդրեմ։ Գոհար Մարտիկյանի գիրքն է։ Ապրելու բանաձև։ Սա ցույց տալ։ Սա Աշոտն է, Չախոյան, ով հերոս է մեր։ Գոհար Մարտիկյանի տղան է, ով մեր Վարդանանց փողոցի հերոսներից մեկն է, պատերազմի ժամանակ զոհված եւ հայրիկիս ընկերներից։ Արզը։ Ռաֆու հավաքածուն էր այնտեղ։ Այո, սա ստացել եմ Հայաստանում Անգլիայի դեսպանից։ Մասնակցում ենք մի համերգի, որը Thank you my children adored you։ My children adored you։ Պաշտում եք ես, հա, նրա։ Քանի որ նրանք ներկա էին համերգին եւ երեխաներն ինձ շատ էին սիրել։ Այդ պատճառով այսպես է գրել. Մասնակցում ենք բարեգործական համերգի, որը որ պետք է ամբողջ հասույթը տրամադրվեր Գյումրիում Բայրոնի անվան դպրոցի վերանորոգմանը։ Ինչ լավ նախաձեռնություն։ Նախաձեռնողը Beautified Project-ի մենակատար Անդրեն էր, նախաձեռնողներից մեկը։ Կեցի Անդրեն։ Կեցի Անդրեն։ Եվ մենք մասնակցեցինք այդ համերգին ու ինչքան գիտեմ որոշակի չափով վերանորոգվել է։ Շատ լավ։ Գնանք աճ։ Սա մեր պատշգամբն է։ Այստեղ գեղեցիկ է։ Այստեղ գեղեցիկ է եւ լուսավոր։ Դիմացի շենքի տանիքն է Երևում։ Դիմացի շենքի տանիքը։ Եղել ես երբևէ տանիքներում։ Մեր տանիքում։ Հա, ուրիշ շենքերի տանիքներում չես եղել։ Չէ։ Այստեղից շատ լավ տեսարան կա եկեղեցին է Երևում Գրիգոր Լուսավորիչ։ Համալիրը մի քիչ փակել են, բայց վերևի հարկից արդեն նորմալ Երևում է ծիծեռնակաբերդը։ Շատ գեղեցիկ է, Դավիթ, ֆիքսիր, ես խնդրում եմ, տես ինչ գեղեցիկ տեսարան է։ Այսպիսի գեղեցիկ շինություններ ոչ մի տեղ դուք չեք կարող տեսնել սիրելի հեռուստադիտող, անգամ Փարիզում, Վենետիկում, այսպիսի գեղեցկություն եւ այս լվացքի մշակույթը հատկապես այո։ Ինչու եք այդպես ասում, Իտալիայում էլ կա այս մշակույթը։ Այո, եւ Գլենդելում։ Ուր փախար։ Չեն գնում։ Գնում ենք։ Այստեղ իմ մանկապարտեզն է, որտեղ ես գնացել եմ։ Շատ հարազատ։ Բայց նաև գիտես ինչի մշակույթն է շատ լավ, որ այսպես շենքերը ուռուցքներ ունեն, ամեն մեկը ինչ-որ մի բան ավելացրել է, մեկը բարձրացել է, մեկը կողքի է գնացել, մեկը ինչ-որ դուրս է պրծել շենքից։ Հիմա մենք բարձրացրել ենք, վատ է, բայց այնպես են կարել, որ շենքի տեսքին ոչինչ, շենքի տեսքը չի տգեղանա։ Մեկը ճաղերով փակել է տանիքը։ Սա Հայաստանն է, սա մերն է։ Այո։ Դրսում շատ գեղեցիկ է, բայց մերը չի։ Այստեղ օրենքներն են գործում միայն եւ ոչ մի ցանոթ բարեկամ ոչինչ փոխել չի կարող։ Հա։ Իհարկե։ Լավ։ Չես հավատում։ Հավատում եմ։ Գնացինք։ Ուրախ կլինեմ, եթե այդպես լինի, գնացինք։ Դրա որն է քեզ համար այս մեծ տան գլխավոր սենյակը։ Երևի կասեմ, որ իմ սենյակը։ Սենյակ էլ ունես։ Զարմանալի է, բայց այո։ Եվ
Սա իմ սենյակն է եւ քանի որ 3 տարի առաջ ենք վերանորոգում նարել, այդ պատճառով վարդագույն է դեռ։ Բայց եթե հիմա Ինչի նախասիրությունը այդ փոխվել է։ Այո, սև սպիտակն է, եթե հիմա որոշեի։ Սև սպիտակ, ինչու՞ սև սպիտակ։ Իմ սիրած գույներն են։ Հա, որտեղ պարունակում են բոլոր գույները իրենց մեջ։ Այո։ Սա Ձեր կարծիքով սա ի՞նչ է։ Դա սոլի բանալ ինչ է, կարծեմ, հա։ Սա մեր վերջի զանգի զանգն էր, որը որ ամրացրել էինք մեզ վրա։ Քիչ մեծ էր։ Բարձ է։ Բայց ընտրությունը մերն էր։ Շատ հարազատ է, եւ քանի որ Չայկովսկու դպրոցի շրջանավարտ եմ, այդ պատճառով որոշեցինք երաժշտական ինչ-որ բան լինի եւ սոլի բանալի արեցինք։ Բարձ է։ Բազեից հուշ մասնակցել եմ մի քանի տարի առաջ որպես հյուր։ Հիմա արդեն կազմակերպիչների մեջ ես։ Ոչ։ Չէ։ Պատմի, ինչ ունես հետաքրքիր, ինչ ես անում այստեղ։ Այստեղ ինչ եմ անում։ Հիմնականում այդ ժամանակ այստեղ դու երազներ ես տեսնում։ Հաճախ ես երազներ տեսնում։ Հաճախ եմ երազներ տեսնում եւ հաճախ շատ վախենալու երազներ եմ տեսնում։ Վարդագույն սենյակի մեջ վախենալու երազներ։ Ահա։ Վախենալով որ այնքան լավ ստացվեց Սինգի հետ դուետը, որ հա, այնպեսի թե որ չարփնացա։ Վախեր ունես փաստորեն։ Վախեր միայն երազներում։ Հա, հոկեբանի կարիք ունես երևի։ Չէ, չէ։ Կարող եմ Խաչատուր Գասպարյանի հերապսի համար թողնել քեզ մոտ։ Լավագույն հոկեբաններից մեկն է մեր քարը։ Կյանքի ամենամեծ վախը եւ կյանքի ամենամեծ վախը հարազատ մարդուն կորցնելն է, դրանից մեծ վախ չի կարող լինել։ Բայց եկեք վատ բաներից չխոսենք։ Իհարկե, ավելավ է խոսենք նրա մասին, թե ինչու դու լույս աշխարհ եկար։ Ինչու՞։ Քո կարծիքով։ Ինչու՞ ես լույս աշխարհ, որովհետեւ այդպես էր պետք։ Ի սկզբանե։ Որովհետեւ 20 տարի հետո պետք է այս տեքստը ասեի։ Ես դրա համար։ Ու ես այս հետաքրքիր բովանդակալից հարցը քեզ տա, ինչու ծնվեցիր։ Լավ, ինչու երկեցիր։ Ինչու երկեցիր։ Որովհետեւ պետք է երկեր։ Որտեղ ես այս հարցը պահանջն էր երկելը։ Ու առանց երկի հիմա ուղակի չեմ կարող։ Գնանք վերև։ Վերև։ Սա եմ ուզում ցույց տալ, մայրիկիս ձեռքի աշխատանքն է։ Ահա։ Այդ շնորհով ես սրանք Սուրբ Ծննդյան արձանիկներն են։ Գնացինք առաջ։ Ձեր նվերներն եմ մոռացել։ Ինչ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից, քանի որ ես գիտեի եւ տեղեկացա, որ դուք եկել եք։ Այո, հայտնեցին, հա։ Իհարկե ավելի ուրախ կլինենք, եթե iPhone 6 լիներ։ iPhone 6 միայն ինձ եմ հասցրել բերել։ Շատ շնորհակալ ենք, ում ես ցանկանում, որ վառենք։ Ասա, ում վառենք սրանով։ Գործում է դե։ Բնության եւ մարդկության ոչ պիտանի մարդկանց։ Երկարվեստում։ Եվ երկարվեստում։ Ում վառենք երկարվեստում։ Ով է քեզ խանգարում։ Դուք ինձ լավ գիտեք, ում պետք է վառեք։ Չէ, ով է քեզ խանգարում։ Ինձ խանգարող չկա։ Մարդիկ։ Մեր ժողովրդին են խանգարում, ինձ չեն խանգարում։ Չէ, ճաշակ եմ փչացնում, չէ, շատ։ Ժողովրդին են խանգարում։ Ով, ով, ում վառեմ, ասա։ Ես անում եմ։ Ես բոլորի տանը պետք է լինեմ, ում տունը վառեմ։ Դուք շատերի տանն արդեն եղել եք։ Հա, ում կցանկանայիք վառենք։ Չէ, վառել չէ։ Իհարկե սա կատակ է։ Այնպես անենք, ձայնը դուրս չգա։ Եվ մի բան էլ եմ ուզում ցույց տալ, այստեղ Պատվոգրեր, քանի որ Արիտուն ծրագրի մենք ամեն տարի հյուրընկալում ենք Սուրքայի երիտասարդներին, ու այս պատվոգրերն են, թե Արիտուն եւ տես քո հետ ինչ է տեղի ունենալու։ Ոչ, մենք շատ լավ ենք դիմավորում եւ ճանապարհում մեր Սուրքահայ հյուրերին։ Ձեր տուն են գալիս։ Այո, երկու շաբաթով հյուրընկալում ենք։ Իրեն գալիս են այստեղ արդեն 7։ Իդեպ ես նաև այս թեմայով կցանկանայի նշել, որ Սփյուռքահայ մեր բարեկամներից անընդհատ ինձ հարցնում են, նրանք ովքեր տղաներ ունեն,
վախենում են Հայաստան գալ, հենց այս ծրագրի շրջանակն են, որտեղ ասում են, որ վտանգ կա, որ կարող են գալ եւ գնալ բանակ ծառայելու։ Նույնիսկ եթե Հայաստանի քաղաքացի չեն։ Ես չէ, նույնիսկ եթե քաղաքացի չեն, եղել են երբևէ քաղաքացի։ Չէ, իհարկե թող կանգնան։ Ես էլ եմ ասում, վախենալու ինչ կա, եկեք, գնացեք բանակ, ծառայեք, մի օգուտ տվեք։ Արդեն 10 երիտասարդ մենք հյուրընկալել ենք նրանց։ Եվ բանակ են գնացել։ Եվ բանակ են գնացել։ Կապչունի աղջիկ դա։ Չէ, երեխաներ կան, որ ծնվել են այնտեղ, ուղղակի հայրը եղել է քաղաքացի կամ մայրը եւ վերադառնում են Հայաստան եւ գնում են բանակ, դա շատ լավ բան է, իսկապես լավ բան է։ Այո։ Ես ողջունում եմ այդ նախաձեռնությունը։ Եկեք բարձրանանք վերև։ Սոնա, ձեր տանը որսորդ ունեք։ Հայրիկս, բայց սա իր որս, իր որսը չէ։ Հիմա մենք կարծես տանիքում ենք։ Այո։ Ինչ եք անում այստեղ։ Մենք ամառը բնականում շատ քիչ ենք լինում եւ հիմնականում այստեղ ենք լինում, որովհետև շատ հով է եւ շատ հետաքրքիր է ամառը։ Բայց ցույց տուր, ինչ ունեք այստեղ։ Ինչն է հետաքրքիր։ Այստեղ հայտից զանազան հին հետաքրքիր։ Գյուղի տեսարան եք ստացել այս կողմում, հասկանալի է։ Այստեղ ունենք քար, որը մայրիկի ստատիկը Վանից իր հետ բերել է։ Շատ հին քար է։ Այսինքն մարդիկ այնքան են գնահատել իրենց արհեստը։ Արհեստը, որ քարը այնտեղից բերել են։ Ինչ ունենք այստեղ։ Հիանալի տեսարան Երևանի։ Սա որը որ գործածությունից դուրս է եկել, բայց գեղեցիկ տեսք է ապահովում։ Այդպես։ Սա էլ որ ասում էի ավելի հարմար է։ Այսկապես այստեղ շատ հաճելի է եւ հարմար է։ Այդ տանիքները եթե ձևափոխում են, կարելի է այսպես ձևափոխել։ Այո, ես համաձայն եմ։ Այստեղից ամբողջ Երևանը մարզվում ես։ Ես ոչ։ Փորձիր։ Ես չեմ կարող։ Բայց եղբայրս մարզվում է այստեղ։ Լավ եղանակ։ Լավ եղանակ։ Տեսարան։ Այստեղ է հետարքի շատ, այ այս կողմում։ Նականում ընդհանրապես բնակարանի կարիքը չի զգացվում ամռանը, քանի որ այստեղ եվ այստեղ հյուրերին ենք ընդունում եւ մենք ենք այստեղ լինում։ Մեծ սև շուն կար ու գնաց։ Հիմա կկանչեմ։ Ձիկ։ Արի։ Բայց վախենում ես, հա, փախա։ Ես իրեն երբեք չեմ դիպչել։ Ինչու՞։ Որովհետեւ վախենում եմ։ Ձիկ։ Հերվից եմ սիրում կենթանիներին, շատ-շատ եմ սիրում, ուղղակի չեմ կարողանում կպնել։ Շատ ընկերասեր շուն է։ Շատ։ Մեզ շատ լավ դիմավորեց։ Ձիկ։ Սոնա, դեպ գիտես, որ երբ որ մենք եկան, դուռը բաց էր։ Մեր դուռը միշտ բաց է։ Լավ ինֆորմացիա չեմ ասում հիմա, բայց այսօրվանից հետո կաշխատենք փակել։ Ժամերը ասա, ժամերը ասա, որ ժամը 9-ից հետո փակում ենք այն ամենայն։ Ցտեսություն, շնորհակալություն։ Ցտեսություն, շնորհակալություն։ Ինչպես ինքներդ նկատեցիք, շենքի տանիքը գրաված է։ Մաղթենք երգչուհի Սոնա Ռուբենյանին, որպեսզի գրավի երգարվեստի բարձունքները։ Իսկ դες հետ ինչպես միշտ Դավիթ Հևսուրենն էին, առայժմ։